Հասկանալի է, տվյալ նախարարության ներկայացուցիչները հայտնեցին իրենց դիրքորոշումը, որ հանրահավաքից հետո մեր հարցադրումը հետևյալն էր, որ այդ ծրագրի շահառուները փաստ արձանագրեցինք մայիսի 29-ին, որ մարդիկ մեծ դժգոհություն են հայտնում։ Դեռ դա են քննարկում, որպես այդպիսին ծրագրային կետերի մասով չկա։ Մենք ուղղակի մեր հարցադրումը հետևյալն է. որոշակի քննարկումներ կա այդ ծրագրերը փոփոխության ենթարկելու մասով։ Իրենց դիրքորոշումը այն է, որ կոնկրետ բնակարանային ծրագրերի մասով որևէ փոփոխություն չի լինելու, իսկ մնացածի մասով կներկայացնեն։ Այսինքն հասկացանք, որ որևէ քննարկում հանրահավաքից հետո մինչև այս պահը չի եղել։ 40+10 ծրագիր, կարճաժամկետ ծրագրի երկարացում, որևէ բան։ Ասել եմ, որ ամենօրյա ռեժիմով այդ ծրագրերը իրենց հետաքրքրության շրջանակում է, քննարկում են, աշխատանքային քննարկումներ եւ այլն եւ այլն, բայց մենք հասկացանք, որ ասում եմ, նորից եմ շեշտում, հանրահավաքից հետո որևէ լուրջ քննարկում չի եղել։ Որևէ ժամկետներ Որտեղ շաբաթ երեկ էր եւ այլն եւ այլն։ Իսկ որևէ ժամկետներ ներկայացրեցին, որ այդ ժամկետներում գոնե պատասխան։ Ասացին, որ կփոխանցեք, մենք դիրքորոշում կտանք։